Մայրաքաղաքի ճարտարապետական տեսքի համար պատասխանատու ուղղակի հերթական քննարկումները տեղի են ունենում երկրի բարձրագույն իշխանությունների ներկայացուցիչների մասնակցությամբ գլխավորությամբ հանրապետության նախագահի։ Նման կազմով քննարկումներ կազմակերպելու անհրաժեշտությունը հասունացել է վաղուց։ Նախագահ Սահակյանը քաղաքի ճարտարապետական տեսքի բարելավման ուղղությամբ դիտողություններ ու հանձնարարականներ շրագրգիր գրատեսչությունների ղեկավարներին բազմից է տվել։ Քաղաքապետարանին կից ճարտարապետական խորհուրդն էլ այժմ աշխատանքներն ավելի կանոնակարգված ու հստակ կետերով է իրականացնում։ Նման ձևաչափով քննարկում երկրի ղեկավարի հանձնարարականի իրագործման ուղղություններից մեկը պետք է համարել։ Առաջին առաջարկների փաթեթը վերաբերում էր նախկին երաժշտական դպրոցի շենքի հետագա ճակատագրին։ Մայրաքաղաքի հենց սրտում ճարտարապետները խնդիր ունեն վերակառուցելու կամ հիմնովին կառուցելու ժամանակակից մեդիա կենտրոն։ Մանուշակ Տիտանյան առաջարկում է որոշ չափով պահպանել շենքի արտաքին տեսքը։ Այն իր ժամանակներին հարազատ կառույց է, բայց քաղաքի կենտրոնի այսօրվա լուծումներին չի համապատասխանում։ Մի կողմից էլ կառույցը վթարային է, ուստի ճարտարապետ Սևակասարյանը առաջարկում է քանդել ու տեղում կառուցել նորը։ Առաջարկները ժամանակակից ճարտարապետական լուծումների շարքից են, արևային էներգիայի վահանակներից մինչև Արցախում առաջին կանաչապատ շենք ունենալը, անձրևաջրերի հավաքման ու կաթիլային ոռոգման ժամանակակից տարբերակով։ Նոր շենք կառուցելու առաջարկը պաշտպանում է նաև Վլադիմիր Սարգսյանը։ Ճարտարապետի լուծումները նույնպես ժամանակի շնչով են, և ինչպես մյուս ճարտարապետները, ապահովում են արդի հեռուստատեսության պահանջները։ Ճարտարապետական խորհրդի այսօրվա նիստում քննարկվել է նաև «Մենք ենք մեր սարերը» հուշակոթողի հարակից տարածքում սրճարանի և հասարակական սանհանգույցների կառուցման էսքիզային առաջարկը։ Նախագահ Բակո Սահակյանը նկատել է, տարածքը յուրահատուկ է արցախցիների ու օտարների համար, ուստի առաջարկվող ուղղությունները պետք է լինեն հիմնավորված ու հարազատ երկրի պատմության ու մշակույթին։ Ճարտարապետ Վլադիմիր Սարգսյանը առաջադրանք ուներ ներկայացնել արտաքին գործերի նախարարության շենքի վերակառուցման և հարակից տարածքի բարեկարգման էսքիզային առաջարկ։ Առաջարկում է երեսպատման Անիի տուֆը փոխարինել խամ քարի յուրահատուկ լուծումներով, բարեկարգման ենթակա տարածքին մասշտաբ հաղորդել։ Վայր, որտեղ ճարտարապետների միջամտությունը ավելի քան պահանջված է, Նաբերեժնայա փողոցի այս հատվածն է։ Ավտոտեղ սպասարկման կետերի վերակառուցման էսքիզային առաջարկը ներկայացրել է երիտասարդ սերնդի ճարտարապետներից Էրիկ Վերդյանը։ Նախատեսում է շինությունները երեսպատել հարավի մարմարով և պոլիմերային թերթերով, ալիկաբոնդով։ Առաջարկները դերևս պետք է դիտվեն ճարտարապետական խորհրդի խոշորացույցով։ Քննարկումների արդյունքները հանրության սեփականությունը կդառնան։ Նախագահ Սահակյանը կարևորել է բոլոր նախագծերի մանրակրկիտ քննարկումը, նշելով, որ մայրաքաղաքում քաղաքաշինական ռազմավարության հիմնական ուղղվածությունը պետք է լինի քաղաքի ֆունկցիոնալ հնարավորությունների ընդլայնումը և ճարտարապետական տեսքի բարելավումը։ Սամվել Բալայան, Մարմակրչյան, Հայկ Բաբայան, օր